Նկարում պատկերված անձը մայիսի 16-ին մեկ այլ քաղաքացու կորցրած անձնագրով տարաժամկետ վճարման կարգով գնել է 270 և 233 000 դրամ արժողության երկու համակարգիչ։ Կենտրոնականի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով խարդախություն հարուցվել է քրեական գործ։ Լուսանկարի կնոջ վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել կենտրոնականի քնչական կամ ոստիկանության մոտակա բաժին։